Որն հատվածից եք մտել և ըստ ներթականության որ հատվածներում եք դիակ այնքաններել։ Նաև նշեք, թե ներսում ինչ վիճակ է, որ տանիքը խնված է պեղումների ինչ վիճակ։ Ներս ենք մտել են սկզբից քանդված պատի հատվածից ծխապատեր ընդհանուր տարածքը ծուղ գոլոշի կատարում էր միաժամանակ եւ վրդեաշիջում մյուս կողմում այս կողմում ենք աշխատանքներ էինք տանում կար եւ գոլոշի եւ ծուղ տեղ կրակներ կային փոքր անցնում էին աշխատանքներ էր տարվում վրդեաշիջման հենց ներս ենք մտել այդ փլված պատի հետևի հատվածում դուժասներ կային երկու դուժացի ինչքանով հիշում եմ առաջնահերթ իրանց ենք դուրս բերել, իրանց վրա քարեր, հողեր կար լցված, այդ փլված պատի հետևանքով երևի, տենց եմ պատկերացրել ես տեսածը։ Այնուհետև շարունակել ենք աշխատանքը, հերթով դուրս բերելով, քանի որ հնարավորություն չկար առաջ շարժվելու, տարածքը շատ նեղ էր, ամբողիները շարված էին, իրանց անցումները շատ նեղ էր, մի կերպ էի կարողանում քայլել ու հողը փլված էր, լցված էր, տարբեր այդտեղ խոչընդոտներ կային։ Ինչ հողի մասին է խոսքը։ Տանիքից էր երևի լցվել, հող կար, կոնկրետ չեմ կարող ասեմ որտեղից էր ինչ էր, բայց իմ պատկերացմամբ տանիքի վառվելու հետևանքով տանիքը որովհետև այդ հատվածում չկար արդեն։ Երևի այդ էր, որովհետև հին կոնստրուկցիայով տուներ ինքը, տանիքը հողապատ էր։ Այնուհետև աշխատանքները շարունակել ենք հերթով դուրս բերելով սկզբից դուրս ենք բերել այդ պատի հենց քանդված պատի հետևում եղած դուժասներին, շարունակել ենք դեպի դիմացի պատը, այնտեղ էլի դուժասներ կային, մեկ դուժած այդ հատվածում, որ ռեալ հիշում եմ, տպավորված է, կիսանստած անկողնու վրա, այսինքն մտնելուց առաջին, երկրորդ, երրորդ անկողնու, ասենց ասեմ անկողնու վրա կիսանստած էր գլուխը հետ դեպի անկողնու այդ երկաթների, իսկ դիմացի պատի անկյունային հատվածում երկու դուժած կար կիսանստած անկողնուց ոտքները դեպի ներքև, իրանց ոտքերի տակ էլի դուժած կար, ասենց մի տեսակ իրար ոնց որ փաթաթված, շփթայված վիճակ լիներ դուրս բերելուց, նույնիսկ ընդ իրանց ոտքերը ոնց որ իրար կապած ասենց փաթաթված էլի լիներ, իրանց ենք դուրս բերել։ Ու շարունակել ենք ըստ հերթականության մաքրելով տարածքը առաջանցնել, որպեսզի կարողանանք գտնենք դուժասներին։ Ակնառու աչքով չէր երևում դուժասները։ Իսկ ձեր նշվածից բացի որտեղից ծառայում հենց այդ քանդված հատվածից, որ մտնում էինք, ձախ կողմում կար անկողին, էլի երկու արկանի, այդ հենց անմիջապես քանդված պատին կպած, սենց պոստը ասեմ կարող ուրիշ ձև պատկերացնի կարամ, ով ինչ-որ գծեմ, որ ավելի հասկանալի լինի, էլի։ Հենց մտնում էինք, երկարությամբ որ շարված էին անկողիները ձախի, այս երկարությամբ շարվածի վրա, առաջի հարկի անկողնու վրա, պարկած վիճակում կար դուժած, ինքը ոնց որ պաշտպանված սենց կուչ եկած վիճակում էր, ու մեջտեղներում հետ քայլելու այդ արանքները որ կա շատ նեղ էին իրանք, ես երևի այսինչ մոտավորես հեռավորության, այդ հատվածում են կար, իսկ մյուս պատի կողմի բանը որ կար անցնելու տեղը, այնտեղ էլի կար դուժած, կար դոշակներ կային լցված, դոշակների արանքից նույնիսկ զինվորական գրքույկ են գտել, փոխանցել ենք այդ ժամանակ, չգիտեմ ովքեր էին աշխատանք տանում, քննչականից էին կամ զինվորականներ էին, մի հատ փոքր հեռախոսք մտկողու այդ զինվորական գրքույկը փոխանցել ենք իրենց ու շարունակել ենք աշխատանքը, եղել է այն հենց դրան դիմացի պատուհանի հետ անկյունում էլ եղել դուժած, պատուհանի մոտը կար մի դուժած օրերի տպավորված է, ինքը կուչ եկած, հետ ընկած ոչ թե ինքը անկողնու, այս կողմն էր այլ անկողնու ու պատի արանքում էր ինքը, պատուհանի հատվածում, այսինքն ոնց որ
այնպես տպավորություններ առաջացած, որ փորձել է դուրս գա կամ չգիտեմ, ուզեցել ենք հաշեն sense ձեռքերը մի ձևի, ինքը այդտեղ հենված էր էլի անկողնու երկաթների։ Իսկ հայտնաբերված դիերի մեջ կային այնպիսի դիեր, որոնք ինչ-որ անհատականացնող հատկանիշներ ունեն, որոնց վրա կարող են այդ հատկանիշներից ճանաչել համաձայնակից հրամանատարությունը։ Հրամանատարությունից կային մարդիկ, որ ներսում են եղել, չեմ հիշում հիմա ովքեր կոնկրետ չեմ կարող ասել, բայց կային, որ ճանաչում էին, ասում էին մեր զինվորներից այս իշնա անուն տվել են, հիշում եմ նման դեպքեր, ես անձամբ չեմ ճանաչել, չեմ իմացել, բայց մեկ կամ երկու դեպք եղել է, որ ճանաչել են իրենք ինչ-որ նշաններից, օրինակ մեկին շղթակար վզին, շղթայից խաչեր շղթայով, դրանով ճանաչեցին։ Իսկ դիակների դուրս բերման աշխատանքների հրահանգը ձեզ կոնկրետով է տվել։ Ջոկատի հրամանատարը տվյալ պահին լրաշիչնող ղեկավարը։ Զինծառայողները կոնկրետ սպանել զինծառայողները, ով ինչպիսի մասնակցություն են ունեցել դիակների դուրս բերման գործընթացին։ Հիմնական հայտնաբերման աշխատանքները կատարել ենք մենք, հայտնաբերել ենք, եթե արգելափակված է եղել ինչ-որ մի իրով կամ հողով կամ ուրիշ բաներով, արգելափակումից հանել ենք, դրսում բժիշկներ էին կամ զինծառայողներ էին, ամենայն դեպս զինվորական հագուստներով էին, իրենք մենք պատկերակել ենք, իրենք տեղափոխել են արդեն։ Նշեցիք մի կողմի պատեր կանդված էր։ Տեղյակ եք ոնց է կանդվել, ինչ գործողությունների արդյունքում։ Հստակ չեմ կարող ասել ինչ գործողությունների արդյունքում, բայց այնտեղ խոսակցությունները կարամ ասեմ, որ ասում էին ինչ-որ մեքենայի արվածել, մեքենայի արվածից է կանդվել, իրենք են արել։ Իսկ դեպքի վայրում շինության մոտիկ Урал մակնիշի ավտոմեքենա նկատել եք։ Урал մեքենա նկատել եմ, իր այդ դիմային հատվածում նույնիսկ քար կար իր վրա, հիշում եմ քարեր կային։ Այսինքն քարեր հենց այդ սովորական քարեր, պատի քարեր, իր հենց այդ դիմային կապոտ չեմ անում, ոնց է կոչվում, կապոտի հատվածում իր վրա հենց քարեր կար դրված, փոշոտը տենց հողոտ հատված կար։ Իսկ մեքենան քանդված պատի կողմն էր, թե հակառակը, որ ինչի արդյունքներ կարել։ Ասես բացատրեմ, եթե համարենք այս քանդված անկյունն է, այդ պատի, այս անկյունն է, մեքենան այս հատվածում էր կանգնած։ Ինչ է ձեզ հայտնի դեպքի հանգամանքներում, ինչպես է վերևում ունեցել, ինչ է լսել, ինչ են պատմել։ Լսելը տեղում ասել են, որ իրանց հրամանատարությունից ինչ-որ մեկն է զգուշաբար արել, այդ եմ լսել տեղում։ Զգուշաբար ինչ է արել։ Հրդեհել է, բենզինով վառարանա ուզեցել կպցնի, միամիտ թափվել է, վառվել է, այդպես բան եմ լսել, թե ինչքանով այդպես, ինչքանով չէ, չեմ կարա ես փաստում։ Ջոկատի հրամանատարը։ Կարապետյան Ֆիթարը ավարտել։ Իսկ դիակների դուրս բերման որոշումը ակասի, հենց ինքը թե այլ։ Չեմ կարող ասել, ես ենթարկվել եմ իր հրամաններին, տվյալ պահին դաշիժման ղեկավարը ինչքանով գիտեմ ինքն է եղել, պետք է որ ինքը կայացրի։ Ինչ-որ զինծառայող, զինվորական համազգեստով անց, նա առաջին ասեմ, ձեզ որ հրամաններ տա, հանգստա ինչ գործողություն ունեն։ Ոչ, մենք ենթարկվում ենք մեր հրամանատարին տվյալ։ Իսկ տվյալներին տվել հա, տեսել եք, որ մյուս շերտերին զինծառայող, ինչ-որ զինվորականը, բարձրաստիճան զինվորական կա, ասի ես արա, այն արա, էսի տար, էսի բեր, էսի հավաքի, սզմանների ական տեսել եմ։ Չեմ նկատել նման բան պարոն Եվ մի հարց, այ ասում եք հայտնաբերում է տարբեր հատվածներում դուրս բերում, այ որ դուրս բերում չարվեր, որոնական պրեպարական աշխատանքները կարան ասել։ Չեմ կարծում, որ կարար շարունակվել, որովհետև այնտեղ դասավորությունը այնպես էր հնարավոր չէ առանց դուրս բերելու առաջ անցնել։